Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ Փաստացի, եկեք մի հատ ամփոփենք ու շատ կարևոր մի քանի բանի մասին խոսանք։ Փաստացի Հայաստանում արցախահայության նկատմամբ ծրագրավորված էթնիկ զտման քաղաքականություն է իրականացվում։ Այսինքն արցախահայությունը պիտի մոռանա իր արցախահայ լինելը, պիտի մոռանա իր վերադարձի իրավունքը, պիտի մոռանա իր ինքնորոշման իրավունքը, ինչպես Նիկոլ Փաշինյանը մետրոյում ասեց, որ իրենք թույլ չեն տա, որ այդ գաղափարաբանությունը վերադարձի, արցախցու ինքնության այդ գաղափարաբանությունը կյանքի կոչվի։ Այդ թույլ չեն տա, հասկանում, կա մի գաղափարաբանություն, որը թույլ չեն տա։ Օրենքով, սահմանադրությամբ, մարդու իրավունքներով մարդու ունի խղճի, դավանանքի, համոզմունքների ազատություն։ Մարդը ինչին ուզում է, նրան էլ հավատում է։ Ինչ, եթե իհարկե ինքը այլոց նկատմամբ բռնություն չի, կոչ չի անում, էլի։ Ինչ իրավունքներ ունի, կարա դրանք մասին բարձրաձայնի։ Ինչ համոզմունքներ ունի, կարա դրա մասին խոսա։ Խոսքի ազատության եւ համոզմունքների, խղճի ազատության, դավանանքի ազատության գաղափարը դա է։ Քաղաքական հայացքների ազատության գաղափարը դա է։ Բայց մարդը ասում է, չէ, ասում է, մենք թույլ չենք տա, բառացի սենց էլ ասում է, թույլ չենք տա այդ գաղափարաբանության տարածումը։ Եթե դա նույնիսկ լիներ, ասենք, ես օրինակ բերեմ, Իրանի դեսպանատան դեմը, երբ որ իրանցիները ցույց են անում Հայաստանի Հանրապետությունում, ահա Նիկոլ Փաշինյանը չի կարա թույլ չտա, որ մարդիկ իրենց համոզմունքը, պարսիկները, իրենց համոզմունքը Իրանի դեսպանատան դեմ հայտնեն, որ ցույցերի նկատմամբ հազարավոր իրանցիներ են կոտորում Իրանի իշխանությունները։ Այսինքն, նույնիսկ որ Հայաստանում Իրանի դեսպանատան դիմաց իրանցին, որ Հայաստանի հետ կապ չունի, ակցիա է անում, դու չես կարա դա արգելես։ Իրավունքի դիրքերից, ազատության դիրքերից, միջազգային կոնվենցիաների դիրքերից դու դա չես կարա արգելես։ Բայց արի ու տես, մարդը ասում է, չէ, ես կարգելեմ էդի Հայաստանում։ Արցախի բարբառն էլ ժամանակի ընթացքում լուծվելու է գնա, մոռացության է մատնվելու, սովորություններն են մոռացության են մատնվելու։ Ստացվում է ինչ, բացեք նայեք, թե ինչ է ցեղասպանությունը, էթնոցիդը, գենոցիդը, մշակութային ջարդը, բացեք մի հատ նայեք, այ մարդ։ Դա ոչ ավել, ոչ պակաս էթնիկ զտում է։ Ու այսօր Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի իշխանությունները նախաձեռնել են արցախահայության նկատմամբ էթնիկ զտման ծրագիր։ Դուք ում մտքով կանցնի դա։ Ում մտքով կանցներ դա։ Հիմա չեք պատկերացնում, բայց դա հենց դա է։ Ու այն հայերը, կապ չունի Հայաստանից են, թե Սփյուռքից են, ովքեր Նիկոլի էս ջրաղացի վրա, էս հակա-արցախյան, հակա-արցախահայության ջրաղացի վրա ջուր է լցնում, ուշադիր ժողովուրդ, դուք հանցակից եք դառնում այդ էթնիկ զտման ծրագրին։ Ավելին ասեմ, անձամբ ես թույլ չեմ տա, որ Հայաստանի Հանրապետությունում արցախահայության նկատմամբ իրականացվի էթնիկ զտման ծրագիր, ինքնությունը մոռանալու, ոչնչացնելու ծրագիր։ Բազմաթիվ հայեր, համշենահայերը, հա, մնացել են Թուրքիայում, իսլամ ընդունելով, դավանափոխ լինելով։ Ազերիները ո՞նց են առաջացել, Նախիջևանի ազերիները ո՞նց են թուրքախոս ու իսլամադավան։ Արարատյան դաշտում այդ որ ասում ենք, Շահ Աբասից հետո մեծամասնություն են եղել այդ մարդիկ։ Այդ մարդիկ գենետիկայով հայ են, գենետիկայով բնիկ են։ Ո՞նց են այդ մարդիկ դարձել ազերի։ Այտենց։ Նրանց նկատմամբ երկարատև տարիների, տասնամյակների եւ դարերի ճնշման արդյունքում թուրքական, այսպես կոչված, ազդեցությունը սարքել է այդ մարդկանց թրքախոս, սարքել է իսլամադավան։ Դա էթնոցիդ է, դա գենոցիդ է, ժողովուրդ ջան, պարտադիր չի դրեն մորթեն։ Հիմա մեզ ստիպում են, հələ որ արցախահայությանը միայն, վաղը կարող է ընդհանրապես ամբողջ Հայաստանի հայությանը, չնայած այսօր էլ արդեն խորհրդանիշերից հրաժարվել, Արարատի սիմվոլը, զինանշանը փոխելը, Այսօր արդեն պատմության նկատմամբ վերաբերմունք փոխելը, հայոց պատմությունը Հայաստանի պատմություն դարձնելը, ու էլի բազմաթիվ քայլերով Հայաստանի հայության նկատմամբ էլ այդ ոտնձգությունը կա, բայց ավելի գռեհիկ եւ ավելի ագրեսիվ, դա փաստացի հենց հիմա ընթանում է արցախահայության նկատմամբ, հենց բուն արցախահայության նկատմամբ։ Եվ բոլոր նրանք, կրկնում եմ, ովքեր աջակից են այս սրանով Նիկոլ Փաշինյանին ու իր ծրագրերին, նրանք հանցակից են, նրանք միայն աջակից չեն։ Նիկոլ Փաշինյանին շատ չի մնացել։ Նիկոլ Փաշինյանը ինքն է խուճապի մեջ հասկանում, որ իրան շատ չի մնացել։ Նիկոլ Փաշինյանի դարդը Հայաստանի Հանրապետությունը չի, այլ այն անխուսափելի դատարանն է, այն անխուսափելի դատաստանն է, որի առաջ ինքը կանգնելու է։ Անխուսափելի այլևս։ Կրկնում եմ, նա մի մեծ անելիք ուներ, որ պիտի պահեր Հայաստանի Հանրապետության եւ Սյունիքի անձեռնմխելիությունը Զանգեզուրի միջանցքի տրամաբանությունից, անխոչընդոտ անցման, ուրեմն դրույթից պիտի հեռու պահեր, բայց նա դա չարեց։ Նա հերիք չի ստորագրել էր, գնաց Ամերիկայում էլ վերահաստատեց։ Հիմա էլ կյանքի են կոչում էդի։ Ու մենք, մեր սերունդը կամ մեզանից հետո եկող սերունդը վերջ առաջ պետք է այդ դրույթը հանի։ Այդ չի կարա Ադրբեջանը ստեղով գնա գա անխոչընդոտ, չի կարա տենց բան լինի։ Դա խնդիր է, ասեք ինձ համար խնդիր է։ Այդ մի բանը պետք է անել, չի արել։ Վերջ։ Այդ մի բանով կարող է ինչ-որ մեղմացուցիչ հանգամանք ընդունենք, ասենք լավ, ինչ եղել, եղել է։ Եկեք դատելուց մեղմացուցիչ հանգամանք դա համարենք, որ այնուամենայնիվ երկրի համար արել է ինչ կարող է։ Ոչ, նա իր համար արել, իր մորթու, իր մաշկի համար արել։ Ու հիմա էլ ինչ անում է, գիտի։ Այդ որ ասում է, ես չընտրվեմ, սեպտեմբերին պատերազմ կլինի։ Սահմանադրական մեծամասնություն 67% ես գիտեի, պարզվում է 62% այն 3/5-ն է, ոչ թե 2/3-ը։ Մի խոսքով 60%-ից ավել ասում է ձայն չհավաքեմ, բանա, պատերազմ կլինի։ Հիմա տես ինչ եմ ասում, պարոն Փաշինյան, ձեզ, որ դուք այդ ձայները չհավաքեք, դուք որ չընտրվեք, ոչ թե պատերազմ ալնելու, ձեր այդենց խախանդ ապրելու, կուշտ ուտելու օրերն են ավարտվելու։ Դուք հայտնվելու եք մեղադրյալի աթոռին, դուք հայտնվելու եք բանտում։ Երեկ զանգել է Պուտինին։ Զանգել է Պուտինին ու հայտարարության մեջ հայկական կողմի չի նշվում, որ դա արվել է Հայաստանի նախաձեռնությամբ, Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությամբ։ Հասկանում եք ուր է հասել։ Հասկանում եք իրանց կանխատեսումները ուր են տանում։ Պուտինին է զանգել։ Աջակցություն է խնդրում Պուտինից։ Պատկերացնում եք ուր են հասել, որտեղ Պուտինի ծառայություններ է, չէ՞ մատուցել։ Ահռելի, իրանք իրար մեջ ինչեր են արել 44 օրյա պատերազմին, դրանից հետո որտեղ Պուտինն էր ասում։ Նիկոլը ասում էր դավաճան չի, նա ամեն ինչ արել է Հայաստանի համար։ Պուտինն էր ողջունում Նիկոլի թեկնածությունը 21 թվականին։ Պուտինն էր շնորհավորում Նիկոլի հաղթանակն ընտրություններում 21 թվականին։ Այսինքն մի կողմից Ռուսաստանը մտցնում է Քոչարյան, Սամվել Կարապետյան, միգուցե նույնիսկ Ծառուկյան ու էլի ուժեր, էլի լիքը ուժեր։ Մի կողմից Նիկոլին ասում է՝ նայի, հա, իշխանությունը ձեռիցդ կվերցեմ, արի, ոնց կասեմ, այտենց պիտի անես։ Ու երեկ զանգել է Պուտինին։ Ռուսաստանը գրել էր, որ Հայաստանի կողմից է նախաձեռնությունն եղել զանգի։ Ինչ է զանգը խոսացել։ Այս խառը վիճակներում էդ ինչ կարևոր բան կար, հանկարծակի որոշել եք զանգեք Պուտինին։ Պուտինն ինչ պիտի անի։ Սամվել Կարապետյանին, Քոչարյանին բան պիտի ասի, մի քիչ գազը կամացացրեք, մի քիչ քիչ հուբ տվեք, հա, էդ պիտի ասի։ Այսինքն հասկանում եք, չէ՞, մենք ինչ դաշտում ենք։ Այն կողմից Պուտինն է կոնտրոլ անում, այս կողմից Պուտինից են վախենում, Պուտինից են զանգում, բան ուզում, աջակցություն խնդրում, կամ խնդրում մի քիչ նապորը թուլացնել։ Հաշվարկել են, ստատիստիկա են անում, տենում են, որ չեն կրում։ 50+1% դուք չեք կարող հավաքել, դու 60+% որտեղից եք հավաքելու։ Կա այդքան հանցակից, այդքան հանցակից ունեք Հայաստանի Հանրապետությունում։ Սա քաղաքական տերմին եմ ասում, եթե վդրուկ կորոշեք իրավապահներով բերանս փակել էս կարևոր շրջանում։ Ոչ ձեզնից եմ վախում, ոչ իրավապահներից, շրջանն է ափսոս։ Այն ինտելեկտը, որ ներկայացնում եմ, էսը դա է ափսոս, այս շրջանում։ Քաղաքական գնահատական եմ ասում։ Այդքան հանցակից ունեք, պարոն Փաշինյան։ Փաշինյանի կողը կշտի այդ ժողովուրդը։ Ժողովուրդ, դուք հասկանում եք, դուք ինչի տակ եք մտել արդեն իսկ։ Եվ հասկանում եք, որ դուք էլ Նիկոլի հետ եք դատվելու։ Ձեզանից յուրաքանչյուրը Նիկոլի հետ դատվելու է։ Յուրաքանչյուրը կանգնելու է արդար դատարանի առաջ։ Դուք խախտել եք սահմանադրության այն ամենակարևոր բոլոր հոդվածները։ Առանցքային սահմանադրական կարգին վերաբերվող բոլոր հոդվածները խախտել եք։ Դուք խախտել եք իշխանությունների հակակշռման եւ բալանսավորման եւ փոխադարձ զսպումների մեխանիզմը։ Դուք լիազորություններն եք չարաշահել ամեն տիպի։ Դուք մտել եք դատական իշխանություններին եք միջամտել, դուք ազգային ժողովին եք միջամտել, դուք եկեղեցուն եք միջամտել, դուք սելեկտիվ արդարադատություն եք արել, դուք ձեր խոստացած թալանը տենց էլ հետ չեք բերել։ Դուք այդ ինչ հնարավոր է խոստացել եք, չեք արել, դրանց ճիշտ հակառակն եք արել ու ինչ արել են նախկինները, այդ ամեն ինչը ավելի քողարկված դուք եք արել։ Սրա համար դուք դատարանի առաջ եք կանգնելու։ Եվ ահա թե ձեզ ինչի է պետք Սամվել Կարապետյան, որը գործարքային բիզնեսմեն է, էլի գործարկանող մարդ է, որ ոչ թե քաղաքականությանը կամ իրավաբանությանը, իրավունքին նայ, այլ գործարքի, մեկ էլ Պուտինը կարանա վրեն ազդի։ Որտեղ որտեղ մարդու փողերն են, այնտեղ էլ այդ ազդեցությունն է։ Որտեղ մարդու փողերն են, այնտեղ էլ իր վրա հնարավոր ազդեցությունն է։ Դրա համար են հազար հատ երկրներ ասել, որ դրսից չի կարա գա թեկնածու լինի Հայաստանում կամ իրանց երկրում։ Դրա համար չես կարա Ֆրանսիայում, Ամերիկայում, Գերմանիայում դրսից գնաս դառնաս իշխանություն։ Ասում են փողերդ որտեղ է, սերունդներդ որտեղ են, սիրուհիներդ որտեղ են, ընտանիքդ որտեղ է, այսինչ երկրում։ Այ կգնաս այդ երկրում էլ թեկնածություն կներկայացնես։ Որտեղ որ քո սիրտն է, այ կգնաս այնտեղ։ Ուրիշ երկրներում բարերարություն ես արել, ապրես, բայց դա իշխանություն վերցնելու հիմք չի տալի։ Հիմա զանգել է Պուտինին։ Առնվազն տարակուսելի է, կասկածելի է։ Ես չեմ կարող ասել ընդ ինչ են խոսացել, բայց տարակուսելի է։ Էս խառնաշփոթի մեջ հանկարծակի, էս արդեն ադեկվատությունը կորցնելու ֆոնին, ժենգյալով հացով փորձում է արցախահայության նկատմամբ իրականացվող այս էթնիկ զտումների հարցը լուծի, մեկ էլ հանկարծակի գնում հասնում է կաբինետ, զանգում է Պուտինին։ Էդ ոնց։ Մի հատ բան կարևոր ասեմ, էլի այս հանցակիցների հետ կապված նիկոլական։ Ուրեմն Ամերիկայում էս մի քանի օր առաջ իրանց հակաահաբեկչական կենտրոնի, ազգային կենտրոնի ղեկավարը հրաժարական տվեց եւ ասաց, որ Իրանի հետ խոշորամասշտաբ պատերազմը արդարացված չի։ Հրաժարական տվեց, մինչեւ վերջ ինչ մտածում էր, ասեց։ Ջոզեֆ Քենթ, եթե չեմ սխալվում, այդ հրամանատարի ուրեմն կինն էլ զոհված էր սիրիական ռազմական գործողությունների ժամանակ է զոհվել։ Մի խոսքով, այս մարդը, հրամանատարը մերոնց պես չէ, որ իսկի քաղաքական գործիչները ռիսկ չեն անում, խոսան ինչա կատարվում։ Լինելով զինվորական, գաղտնի ինֆորմացիայի տիրապետող մարդ, առանց գաղտնի ինֆորմացիան անմիջապես բացահայտելու ահռելի մեծ բան է տալի։ Հեսա կգամ այդ 650 հազար ձայնին, Արամ ջան։ Ուրեմն ահռելի մեծ ինֆորմացիա հարցազրույցներում տալի այս մարդը։ Ուրեմն ինչ եղավ։ Այս մարդը վեր կացավ, ասեց, որ Տրամպի ադմինիստրացիան համը հանում է, թեև ինքն էլ այդ ադմինիստրացիայի մասը եղել, բայց ասում անգեր, հիմնական մեր սկզբունքների դավաճանում է Թրամփը։ Վեր կացավ չոտքի ասեց ինչ ինչոց է, դրա մասին մի օր երևի առանձին կխոսանք, ահագին հետաքրքիր զրույց կա իր հետ կապված։ Մի երկու օր թրամփականները, պաշտոնական իշխանությունները, մի երկու երեք օր սուս սթրվել էին, ձեն չէին անում, չգիտեին ինչ պատասխանեն։ Իրանց ստերը բացահայտել է։ Երկու-երեք օր հետո էլան սկսան սենց բաներ խոսալ, որ այդ մարդը հետաքննության տակ էր, այդ մարդու հետևից ընկած էր, արդեն ինքը խախտումներ արել, սկսեցին սևացնել անունը, բայց տենց էլ չստացվավ։ Փորձեցին այդ մարդու վարկաբեկել, որ իր հայտնած ինֆորմացիան լուրջ չընդունվի, Բայց տենց էլ չստացվավ։ Հիմա այս Նիկոլենքեն, ուրեմն այս մետրոյի դեպքից հետո մեկ օր, երկու օր ոչ մի ծպտունները դուրս չեկավ, չէին կարող, որտեղ բան են կերել, ոնց կը պերաշկի են կերել, ոնց կարան ֆռան ասեն չենք կերել, կերել են։ Ու արդեն տենց երկու օր հետո սկսան այդ աղջկա պոստերն են հրապարակում, փորձում են այդ աղջկան վարկաբեկեն, որ իբր թե ասել է թքեմ Հայաստանի վրա, այ ես այդ ինչ այդ աղջիկը ասել է, ես ասում եմ ձեր վրա, ինչի, չեք ամաչում անբարոյականներ, այդ աղջիկը ասել է այդ պլաստմասի կտորի վրա, այդ քարտեզի տնազի վրա է ասել, եթե ասել է, այդ աղջիկը տես բան չէ, խեք շառանում, հա որովհետև նույն տրամաբանությունն է, Սումգայիթում ոնց հայերին կոտորեցին, ոնց էին ճնշում, բռնություն գործադրում, նախ ժողովրդի մեջ ատելություն են մեծացնում հայերի նկատմամբ, Սումգայիթում այտենց արել են, Բաքվում այտենց արել են, Կիրովաբադում այտենց արել են։ Ու հիմա դուք Արցախցու նկատմամբ այտենց շառ եք անում, որ ատելություն գեներացնեք։ Յանինը ասել է թքեմ Հայաստանի վրա։ Սուտ եք ասում։ Սուտ եք ասում։ Այ Կիրովաբադցի, ինչ ասեմ, Սումգայիթցի հերոսակներ։ Այս Սումգայիթցի հերոսակներ, սուտ եք ասում։ Ձեր պեսներն են Սումգայիթում կոտորել հայերին։ Ձեր պեսներն են Բաքվում ու Կիրովաբադում կոտորել հայերին։ Հենց ձեր պեսները։ Եք շառանում արա, որ ատելություն գեներացնեք, ասում եմ ծրագրավորված, ժողովուրդ ջան, ծրագրավորված էթնոցիդ է արվում արցախահայության նկատմամբ մեր կողքը, մեր շրջանում, մեր ներսում, մեր երկրում։ Այդ աղջիկը բան ա գրել, ստատուս ա գրել, Նիկոլին ընտրողներին գրել ա ոչ թե ժողովուրդ, այլ ժեխովուրդ, ժեխովուրդ։ Ես այդ իրա պատն ա գրել ա, կոպիտ ա, կոպիտ չի, ժողովուրդ ջան, դե կներեք, դե կներեք, ավելին կարար գրեր։ Հայրենիքից, տղից, տնից, տեղից, հարազատի գերեզմանից, չգիտեմ, հələ մի հատ պատկերացրեք, ձեր վիճակը գան տենց տփելով, քացով տալով, հանեն շպրտեն երկրից դուրս։ Դուք ձեզ ոնց կզգաք։ Ու հետո, այդքանից հետո ով որ ձեր գլխին այդ պատուհասը կբերի, դրա օգտին 680 հազար հոգի քվեարկի։ Ես ասում եմ, չեմ ասի ժեղ իրանց, բայց դուք հանցակից եք։ Դուք Նիկոլի հետ հանցակից եք, միամիտ եք, բիթի եք, հասկանալով եք անում, առանց հասկանալու, դուք հանցակից եք Նիկոլին։ Դե գնացեք։ Ու հիմա էլ հանցակից եք դառնում Արցախահայության նկատմամբ էթնիկ զտումներ իրականացնելու ծրագրին, որը երկրի թիվ 1 գործադիրի կողմից հնչեցվել է որպես մենք թույլ չենք տալու, ասում այդ գաղափարաբանությունը, որ գոյություն ունենա։ Դու ով ես թույլ չտաս։ Դու ով ես թույլ չտաս։ Եթե սա ցեղասպանության, էթնոցիդի կանոններով էթնիկ զտում չի, բա ի՞նչ է։ Բա ի՞նչ է սա։ Գրագետ մարդիկ եք, բացեք մի երկու բան կարդացեք, տեսեք սա ինչ է։ Ուղղակի մարդու հավատը չի գալի, մարդու գլուխում չի կարա տեղավորվի, որ Արցախահայությանը կարան էթնիկ զտման ենթարկեն, որտեղ Հայաստանի Հանրապետությունում։ Ովքեր Նիկոլի բալերշիկները։ Ինչ անելով այդ աղջկան վարկաբեկելով, հերյուրանքներ տարածելով։ Աշների թայնը հանե ասելա ժեխովուրդ, մեղմ ասե։ Ես այդպես չէի ասի։ Ես կասեմ, Նիկոլի քաղաքական հանցակիցներն եք դուք։ Ու դուք պատասխան չեք տալու, ինչպես են ընտրակաշառք զղտկվողները 5000 դրամով, պատասխան չտվեցին տենց էլ։ Այդ նույն ժողովուրդն ա, էլի չեմ ասի ժեխովուրդ, այդ նույն ժողովուրդը չի, որ 5000-ով երկիրը ծախել ա տասնամյակներ շարունակ, իշխանությունը, արդարությունն ու սկզբունքայնությունն ու բարոյականությունը 5000 դրամով, 10000 դրամով, 20000 դրամով ծախել ա ու իրան լավ տղա զգալով, լավ մարդ, բարոյական կին զգալով, հելը մանա եկել։ Դուք ի՞նչ բարոյական։ 5000 վերցրել, տվել եք ձեր ձայնը, հա՞։ Այն որ 5000 վերցրել գնացել իրանց խղճով են քվեարկել, իրանց բան չունեմ ասելու։ Միտեղ իրանց բան չունեմ ասելու։ Բայց այն որ 5000 վերցրել, գնացել նախրի պես ընտրել են նրան, ով որ իրանց այդ 5000-ը տվել է, կամ 10000-ը։ Ձեզ ինչ ասես կարելի է ասել։ Ժողովուրդ չեք դուք։ Հա՞։ Դուք էլ են վաղտվա հանցակիցներն եք։ Դուք էլ են ռեժիմի հանցակիցներն եք։ Ու ինձ թվում է մեծամասնությունը այդ 680,000 Նիկոլ ընտրածների վրա, այդ նույն սաստավն է, այդ նույն կոնտինգենտն է։ Ձեզ ասելու չկա, հա։ Լսեք, սաղին ասելու կա, էլիտաներին էլ ասելու կա, ղեկավարներին էլ ասելու կա, սովորական ժողովրդին էլ ասելու կա, սաղին էլ ասելու կա։ Մեծը մեծ պատասխանատվություն է կրում, փոքրը փոքր, բայց բոլորն են պատասխանատու։ Բոլորն անխտիր։ Մեկը չկա, որ պատասխանատու չլինի։ Անպատասխանատվության ալիբի կամ մենաշնորհ ոչ մեկ չունի։ Բոլորդ էլ պատասխանատու եք, ես էլ ձեր հետ։ Բոլորս էլ պատասխանատու ենք։ Ամեն մեկը իր չափով։ Ու այո, ժողովուրդը կարա հանդիմանի առանձին գործիչների, առանձին գործիչները էլ կարան հանդիմանեն ժողովրդին։ Բայց վիճակ է, որ մենք ապրում ենք, այս վիճակի մեջ ով մի հոգի է, հա, պատասխանատու, այն մնացածը տանձիպո չեն, ինչը նախիր են, չեմ հասկանում։ Ես ռեալ այդ հարցը տա, այս երկրը Նիկոլն է, հա, միայն մեղավոր, կամ Սերժն էր միակ մեղավորը, բա մնացածը նախիր էին, ընկեր։ Դե ուրեմն ճակատներիդ գրեք նախիր, հելեք ման եկեք։ Մարդիկ դրանք ձեզնից պահանջ չունենան, ձեզնից ակնկալիք չունենան, որ էսի մի օր իմ հայրենակիցն է, մի օր ոտի կկանգնի, կպահանջի իր իրավունքները, կգնանք նորմալ երկիր կդառնանք։ Ժողովուրդ, ես չեմ ուզում, ոչ թե ես այդպես վիրավորելու բան ունեմ, բայց եկեք ճիշտը խոսանք, այ մարդ։ Սաղս ենք պատասխանատու։ Իմ ընտանիքը չի պատասխանատու չի, ոչ մի բանի չի մտ, պատասխանատու չի այս ամեն ինչի համար։ Մեր թաղ մտե մարդիկ փող են բաժանել։ Չէ, մտե մեր թաղ փող են բաժանել։ Մեր տանասկի մոտիկ չեն եկել, որտեւ իմացել են անհնար է։ Մեկ-երկու փորձել են սենց անձնագիր, մանձնագիր, այնց են պասլա տարել իրանց մեր ընտանիքի կողմից։ Այնպես են լարել իրանց, այդ իրանց պահվածքի համար։ Իսկի մոտիկ չեն եկել, որ առաջարկեն ձեզի կարելի է մի 20,000, 50,000 առաջարկել ընտանիքով եկեք ընտրեք այսինչ մեկին։ Հիմա այս ձևի ապրած ընտանիքը ու այն ամեն, էլի մեր թաղից վերցեմ, ամեն ընտրություններին գնացած այդ փողն առած ընտանիքը ու գնացած ընտրածը դրան։ Այդ նույն մակարդակի, նույն բարոյականության, նույն ավտորիտետի, նույն պատվի տեր մարդիկ են, հա, նույն ժողովուրդն են, ոչ, դրանք նույն ժողովուրդը չեն։ Ամեն մեկը պատասխանատու է իր արած, իր կերած բողկերի համար։ Ամեն մեկը, մեծը մեծ պատասխանատվություն է կրում, փոքրը փոքր։ Հիմա այդ աղջիկը, որ վերակացածլա 680,000, թե 600 քանի հազար Նիկոլի ժողովուրդը, ինչ է տենց խառնվեր, աշտերի թայնա հանե։ Բա ոնց կարայք այդ հայք Նիկոլ ընտրեիք նորից։ Ոնց կարայք այդ հայք նորից Նիկոլ ընտրեիք։ Էդ էլ իր գնահատականն է, կերեք։ Դառնա, բա դառնա, բա դուք ինչ կարգի դառն եք։ Ես էլի եմ ասում, ես ձեզ չեմ վիրավորում, բա դուք հանցակից եք, ժողովուրդ։ Ընդունեք որպես քաղաքական ձևակերպում, դուք հանցակից եք։ Ու այսօրվա խոսքս, երեկվա խոսքս կրկնեմ, եթե Հայաստանը էլի գնալու է Նիկոլին ընտրի 60 պլյուս տոկոս, Նիկոլին կամ Նիկոլի սատելիտներին։ Եթե Հայաստանը Նիկոլի սահմանադրությանը 50%-ից ավել գնալու է քվեարկի այո, ապա միանգամից կարելի է Հայաստանում հանրաքվե դնել Թուրքիայի կազմ մտնելու համար։ Թուրքիայի հետ միացյալ պետություն դառնալու հանրաքվե կարելի է դնել։ Ես Թուրքիային որպես հարևան, ատամներով տենց բան, ագրեսիվ չեմ վերաբերվում։ Շատ հանգիստ, բոլոր իմ հայտարարությունները, ելույթները կարաք լսեք, հայ մարդու համար շատ զուսպ արտահայտչա ձև է իմ վերաբերմունքը թե Թուրքիայի եւ թե նույնիսկ Ադրբեջանի նկատմամբ։ Բայց տեսեք ինչ եմ ասում, հարգելի հայրենակիցներ, եթե դուք իրոք մեծամասամբ Նիկոլ եք ընտրելու եւ եթե դուք այո եք ասելու Նիկոլի սահմանադրությանը, միանգամից եկեք հանրաքվե դնենք Թուրքիայի կազմ մտնելու։ Դուք եկեք այդ այոն ասեք, այդ Թուրքիայի կազմ մտնել։ Ես ռադս քաշեմ, այդ համ Ջավախքում մի ձև տեղ գտնեմ ապրեմ։ Լուրջ եմ ասում։ Եթե տենց տենց հա էլի, եկեք չեստի խաղանք, եկեք իրար չխաղանք, եկեք իմ սերունդներին մի բան արեք, էլի։ Հավայի մի հույս տվեք, որ ես այդտեղ սերունդներ պիտի մեծացնեմ։ Եթե դուք էդ եք, հարց չկա։ Ես հեռու չեմ էտա, Ջավախք։ Սահմանից մի 20 կիլոմետր են կողմ, հա։ Բավրայից մի 20 կիլոմետր են կողմ կլնեմ։ Բայց գոնե կիմանամ, որ Մի խոսքով, այդ հանրաքվեին այո չեն ասա իմ կողի ապրողները։ Ու Նիկոլին 60% ձեն չեն տվել իմ կողի ապրողները։ Գոնե այդքան բանով կմխիթարվեմ, հա։ Մի հատ էլ վիրավորվում եք, որ ձեզ ասում են սենց չինես։ Ժողովուրդը կողից նայեք, էլի։ Ձեզ արդարացնում եք, թե բանա չլինի Քոչարյանը կլինի, բանա չլինի, չգիտեմ, Սամվել Կարապետյանը կլինի։ Ախպեր Հայկ Մանասյանին ինչի՞ չեք ձեզ տալիս։ Հենց հիմա մենք բոլորին դեմ եմ նախաձեռնության, շարժման շրջանակներում մասնակցելու ենք։ Բոլորին դեմ եմ, ձայն տվեք, 100 օրվա իշխանություն ենք ուզում նոր ընտրական համակարգով ավելի մաքուր ու ներառական ընտրություններ կազմակերպելու համար։ Եկեք մեզ ձայն տվեք, տեղներս չգիտեք, այս վիդեոն տարածեք, քանի հոգի ա նայում, չնայ, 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 մի քանի հազար, մի 10 քանի հազար կամ 20 քանի հազար կնայ։ Ախպեր ջան, տարածեք, այդ 10,000-ը թող տարածեն, 10,000 տարածում արեք։ Գիտեք, եթե չգիտեք, ասեմ, Facebook-ը իմ վրա բան ա դրել, սահմանափակումներ ա դրել։ Այսինքն այն իմ սովորական ռիթմը, որով իմ վիդեոները դիտվում եւ տարածվում են, հիմա եռապատիկ դժվարացել է այդ ամեն ինչը։ Եռապատիկ։ Ավելի մանրամասն է ստատիստիկայի մասին հիմա չեմ ուզում խոսալ, մի օր էլ առիթ կլինի դրա մասին կխոսամ, ոնց է Նիկոլի Հայաստանում Facebook-ը սահմանափակում դնում կոնկրետ անձանց խոսքի եւ այդ խոսքի տարածման վրա։ Facebook-ը այդ սահմանափակումը դնում է։ Հիմա թե ռիփորթ անելով են դրսից ուժերը, Նիկոլի ախպերներ, ընկերները հարևան երկրներից էսի անում, կամ հենց նիկոլական բոտերը, թե էդի բուն Facebook-ը իրա կարգավորումներով այդ ամեն ինչը, ես չգիտեմ, բայց մի բան 100% ասում եմ, եռապատիկ դանդաղել է, բարդացել է իմ խոսքի տարածումը։ Այնպես որ խնդրում եմ, ինքներդ կիսվեք այս վիդեոն։ Եթե հավանում եք այս վիդեոն, մենակ մի հավանեք, կիսվեք այս վիդեոն, ձեզանից ոչինչ չի գնում։ Մենք առավոտից իրիկուն մեր մասնագիտական գործունեությանը զուգահեռ նաև քաղաքական գործունեություն ենք անում, որը մեզնից մի քոր կոպեկ մեզի չի տալի, բայց ահռելի էներգիա, ֆինանս ու ռեսուրս է տանում։ Ու ներվեր է տանում։ Ու մեր ընտանիքի հետ հաճելի անցկացված ժամանակի հաշվին է դա լինում։ Այսինքն այդ ժամանակը չենք անցկացնում, ուղղակի չի մնում այդ ժամանակը։ Ձեզնից էլ խնդրում եմ, ընդամենը կիսվեք այս վիդեոն։ Կիսվեք, թող մարդիկ տենան, հասկանան։ Հա, մի կարևոր բան ասեմ, ստե գրել եմ, որ Նիկոլ Փաշինյանը սենց բան ասում, սա կարևոր, ընդհանրապես կարելի է Նիկոլ Փաշինյանի տարբեր խոսքերին սենց պատասխաններ գրել, ալգորիթմ, որ երբ որ լսում եք, ինչ պետք է մտածեք։ Ասում առաջ ասում էիք, յանի հիմա ասում եք, բա 18 թվին խի չասեցիր վիճակներս, ոնց է հիմա ասում եմ, ասում է։ Ասում է հիմա ասում եմ, որ սեպտեմբերին պատերազմ ա լինելու։ Ուրեմն տեսեք, էլի մանիպուլյատիվ, բայց ինչու՞մ ա խնդիրը, ժողովուրդ։ Երբ որ մինչև Ղարաբաղյան պատերազմը, մինչև 20 թվականի պատերազմը Նիկոլը պետք է անկեղծ գտնվեր, հաշվետու կառավարում, հաշվետու եւ թափանցիկ կառավարում իրականացներ, դա վերաբերվում է իր գործողություններին։ Մենք իրան ասում ենք, այ ոչ բարով վարչապետ, դու ինչու մեզ հաշվետու չես եղել, թե ինչ բողկեր ես ուտում։ Ինչու մեզ հաշվետու չես եղել, թե ինչ վիճակում է երկիրը գտնվում եւ ինչու չես արել քեզանից անհրաժեշտ օրինական, սահմանադրական լիազորությունների շրջանակում քո պարտականությունները։ Մենք դա ենք ասում։ Երբ որ հիմա Նիկոլը դա հիշացնելով մեզ ասում է, ահա հիմա ասում եմ սեպտեմբերին պատերազմ է լինելու, նա ֆռում ասում է, մեզ ասում, մենք պետք է հիմա մի բան անենք, որ սեպտեմբերին պատերազմ չլինի։ Տարբերությունը զգում եք։ Իշխանության ֆունկցիան է, որ ժողովրդից մանդատ ստանալուց հետո գնա գործ անի, ոչ թե ֆռա ժողովրդին ասի դուք պետք է բան անեք։ Գնան այնց անի, որ պատերազմ չլինի, պատերազմ լինելուց հաղթի, եթե չի հաղթելու, ապա ժամանակին կանգ առնի։ Իշխանության ֆունկցիան դա է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը պրավալ տված էս բոլոր ֆունկցիաները, եկե մեզ ասում է պատերազմ ալնելու, եթե ինձի չընտրեք։ Այսինքն փաստորեն մենք պետք է գործ անենք, մեր վրա է անելիքը։ Մենք պետք է գնանք իրան ընտրենք, հələ լսի։ Փաստորեն մեր վրա է անելիքը, իրա վրա չի։ Պարոն Տանձի պոչ, եթե սեպտեմբերին պատերազմ ա լինելու ու դու այսօր գիտես որպես 7 տարվա վարչապետ, նա 7 չի 8 տարվա է։ Ուրեմն, անիծվի քո 8 տարվա վարչապետությունը, որ այդքանից հետո դեռ սեպտեմբերին մենք պատերազմի ռիսկի տակ ենք։ Բա դուք այդ ձեր բանգաբութուլկեքով այսքան տարի պարգևավճար զղտկվելուց բացի ինչ էիք անում։ Պարգևավճար զղտկվելուց բացի, բա դուք ինչ էիք անում, որ սեպտեմբերին կարա պատերազմ լինի։ Ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր ազատ կամարտահայտությունն անում, իշխանություն ա ընտրում։ Ինչ կապ ունի ում ա ընտրում։ Ցանկացած ղեկավարության պարտականությունն է այնպես անի, որ իր երկրում ազատ ընտրություններ տեղի ունենան։ Եթե իր երկրում ընտրությունները մի ձև պետք է լինեն, այսինքն գոյություն չունեն ընտրություններ, թե չէ պատերազմ կլինի, բա ծալեմ այտենց իշխանությունը, ծալեմ քեզ ու քո կողակիցներին։ Քաղաքական նկատի ունեմ։ Բա դուք ինչ էիք անում այսքան ժամանակ։ Հայաստանում ուրեմն ընտրություն չի կարա լինի ազատ։ Ազատ կամարտահայտություն չի կարա լինի, մի ձև կարա լինի, այսինքն ընտրություն չի կարա լինի։ Հա։ Այ Արցախի դեմ էթնիկ զտումներ ծրագրավորած եւ իրականացնող փնթի արցախահայության նկատմամբ։ Չեք հանգստանում, հենը Արցախը վсё, չկա։ Ու ահագին ժամանակ չի լինելու։ Ահագին ժամանակ չունենք հասանելիություն, ոնց ասեմ։ Արցախը կա, բայց արցախահայությունը առանց Արցախ, առանց հայության, առանց արցախահայության։ Եվ չեք հանգստանում, պետք է ստեղ էլ կոտորեք, ջնջեք, ձուլեք, դավանափոխանեք, համոզմունքները փոխեք, ամեն ինչ փոխեք, սարքեք ձեր պես աղանդավոր, որ կարողանաք հանգստանաք։ Արցախցիներն էլ ըստ էության բանը, ոնց որ ինձ մի տեսակ խոցվածի կարգավիճակում, համ էլ իրանց մոտ ավելի խիստ ա եղել, այդ պետության դեմ վեր կենալ խոսալ, ահագին զուսպ են եղել։ Հիմա ասեն խելոք հանգիստ սուս նստել են։ Ա ժողովուրդ, բա մենք չխոսանք, ով պիտի խոսա։ Մենք այս այլանդակությունը գնահատական չտանք, ով պիտի տա։ Ով էլ Նիկոլի կողը կանգնած է, կրկնում, դուք հանցակիցներ եք, այն ամբողջ հանցանքների, որ նա թույլ է տվել։ Ու դուք նրա հետ միասին կանգնելու եք դատարանի առաջ։ Ու հանկարծ չասեք, առաջ չեմ ասել, հիմա եմ ասում։ Դուք առաջ պիտի ասեիք հաշվետվու լինելու եւ ճիշտ քայլեր անելու համար։ Ոչ թե հիմիկվա պես պիտի ասեք, յանի մեզ եք շանտաժի ենթարկում, վախացնում, մենք պիտի ինչ-որ բան անենք։ Մենք անելիք չունենք։ Մենք անելիք չունենք։ Մենք կարանք իշխանություն ընտրենք, մանդատ տանք ու պահանջենք թափանցիկ եւ հաշվետվողական կառավարում։ Մեզանից ոմանք թեկնածություն են ներկայացնում այդ բեռը վերցնելու համար։ Դա բեռ է, դա շատ ծանր բեռ է։ Ով որ մտածում է, որ դա արտոնություն է, ինքը ուրեմն վատ մարդ է, փիս մարդ է, անբարոյական մարդ է, անսկզբունքային մարդ է։ Իշխանությունը դա բեռ է։ Հիմա մարդիկ կան, օրինակ, բոլորին դեմ եմ նախաձեռնության մեջ իմ ընկերները, իմ գաղափարակիցները կամ համոզմունքակիցները կամ բարոյակիցները։ Մենք պատրաստ ենք մտնել այդ բեռի տակ։ Մյուսները գալիս են մանդատ են տալի, որոշակի լիազորությունները, որ մենք դրա վրա գործ անենք։ Ոչ թե ֆռանք ասենք, եթե մեզի չեք տալի, ձեր գործերը ավելի վատ կլինի։ Մի հատ էլ չտվեցիք, էլի վատ կլինի։ Չնայած սենց տնենց վատ ա եղել։ Մի խոսքով, գնացեք ձեր լիազորությունների շրջանակներում ձեր պարտականություններն արեք, իսկ ավելի ճիշտ էս էլ անիմաստ խոսք, որովհետև դուք մի բան եք մնացել անելու, մի բան։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, ի դեմս Նիկոլ Փաշինյանի, մեկ անելիք ունեն այսուհետ՝ դատվել։ Դատվելուց բացի նրանք Հայաստանի ու հայության առաջ ուրիշ անելիք չունեն։ Աստված տա այդ օրը շուտ գա, երբ որ դուք ձեր այդ անելիքը, դատվելու այդ անելիքը, ազգի առաջ որպես պարտք կկատարեք առաջին եւ վերջին անգամ։ Թերևս այսքանը։ Մտածեք ձեր հիմնական անելիքի մասին։ Նիկոլի կողը այսօր հարմար եւ առաջին հայացքից տաքուկ տեղավորված հանցակիցներ։ Մի անելիք ա մնացել ձեզ։ Ու եթե դուք էլ կամավոր դա չանեք, մենք ձեզ դա անել կտանք։ Վերջ առաջ դա ձեզ անել կտանք։ Ու դուք չեք պատկերացնում բոյը այն հոդվածների, որ ձեր գլխին ա լցվելու որպես մեղադրանք։ Դրա համար Պուտինին եք զանգում։ Կռիշա պետք ապեր։ Պուտինը ձեզ չի փրկի։ Պուտինը շատ շատերին չկարացավ փրկել, նայեք արաբական աշխարհի դիկտատորներին, ում փրկեց Պուտինը։ Թերևս այսքանը։ Միշտ նոր հանդիպում։ Շնորհակալություն ինձ հանդուրժելու համար, շնորհակալություն ինձ հետևելու համար։ Խնդրում եմ տարածեք այս տեսանյութը։ Շնորհակալություն։